Ռոբերտ Քոչարյանի, երրորդ նախագահին Սերժ Սարգսյանի եւ մեր Վեհափառ հորը։ Մենք այստեղ ենք, մենք ունենք ձեր աջակցության կարիք, մենք այստեղի չենք գնալու։ Ես սպասելու ենք ինքան, մինչեւ դուք գաք, միանաք մեզ եւ մեզ առաջնորդեք։ Սաղաթելյանի առաջարկած այդ ֆորմատը, որ դուք վերջապես հավաքվեք ռոպե առաջ, նստեք, կասնեք որոշումը եւ մեզ առաջնորդեք, այլևս չի կարելի ուշացնել, մենք էստեղ ենք, մենք զոհվածների ծնողները, այսօր ձեր գործածխալների պատճառով որ հայտնվել ենք էստեղ, մենք էստեղ եկել ենք կանգնել ենք մեր երկրի համար եւ պահանջում ենք ձեզնից, որ գաք եւ տեր կանգնեք մեզ ու մեր երկրի եւ հիմա անհապաղ այլևս ուշացնել չի կարելի, ոչ վաղը, ոչ մյուս օրը, հենց այսօր նստեք սեղանի շուրջ, եկեք համաձայնության եւ եկեք էստեղ առաջնորդեք մեզ։ Ամոթ է վերջապես, պարոնայք, ամոթ։